խնդիրում։ Ինչ վերաբերում է Գյումրի այցին, եթե գիտեմ, որևէ մեկը փորձել է տպավորություն ստեղծել, որ երեկ Գյումրու Վարդանանց հրապարակը մարդաշատ եղել, սխալվել է, որովհետև իրականությունը այլ բան ցույց տվեց, առավել ևս ասեմ, որ տարատեսակ ահազանգեր ենք ստացել տարբեր կրթական հաստատություններից, որտեղ կար պարտադրանք անպայման որոշակի գլխաքանակ ապահովել, այո, այդպես եմ խոսում, գլխաքանակ, որովհետև իրեն հարգող մարդը երբեք չէր գնա պարտադրված առավել ևս Փաշինյանին լսելու, նրա զառածանքները լսելու, եւ նաև ահազանգեր կան, իհարկե, այս ընթացքում մենք կփորձենք ճշտել եւ առաջիկայում այդ մասը հրապարակում կանենք, կային նաև ընդհուպ որ զորամասերից էլ էին մարդիկ բերել։ Այսինքն, օգտագործելով տարատեսակ վարչական ճշտումներ, իրականում չկարողացան նույնիսկ հրապարակը կիսով չափ մտցնել։ Իրենց սովորության համաձայն փորձեցին նաև տարբեր տեսակի մանիպուլյացիաներով առաջնորդվել, բեմը շատ առաջ դնել, չգիտեմ, ավտոբուսներ կայանել եւ այլն, բայց միևնույն է, այնտեղ չկարողացան հավաքել պատշաճ քանակությամբ մարդկանց, ինչը շատ լավ է, ինչը շատ ոգևորող է։